վերջին 3 շաբաթների ընթացքում մասնավորապես շաբաթ չի եղել, որ կրակոցներ չհնչեն քաղաքացիական։ Տեսել եք, այսօր տեսանյութ հրապարակվեց։ Հունիսի 20-ի դրվագներով ավտոմատներով կրակում էին միմյանց վրա։ Դες ուրա։ Արի այստեղ հետաքրքիր բացատրություն տիտան, որը չեք կարծացել։ Կենցաղային հարցերի վերաբերյալ էր այդ վիճաբանությունը եղել, որտեղ կրակոցներ էին հնչել, դրան նախորդել էր նաև Մուրացան փողոցում 30 անգամ Բաքում։ Դրանից ավելի առաջ տեղի ունեցել Արաբկիրը ամենածավալումն է, գիտեք որ առումով, որ մեկ էլ պարզվեց, որ սրած զենքերով լիքը մարդ կա, 40 հոգի զենքերը անել են եւ անիմաստ իմ սիրած բառերով ախմախ ինչ-որ պատմության մեջ սկսեցին իրար գնդակարել, կրակել։ Դրանից առաջ փառաքարներ, բայց դրանից հետո Արաբկիրից հետո, եթե ուշադիր լինեիք, Պաշտպանության անվտանգության Facebook-յան էջում ես իմ մտահոգությունների մասին գրավոր մի լավ բացատրություն եմ տվել, թե ինչի վրա պետք է գլխավոր դատախազությունը ներքին գործեր, ազգային անվտանգություն ուշադրություն դարձնեն եւ հատկապես գլխավոր դատախազությունը ոնց պետք է այդ ամբողջի նկատմամբ իրականացնի դատախազական վերահսկողություն ուժային կառույցների։ Այնպես չի որ դատախազությունը միայն քրեական գործերը հարուցում, ոչ, ինքը պետք է նաեւ նայի ուժային կառույցները այս վերլուծությունների հիման վրա ինչ հարցերի շուրջ ինչ ծրագիր են իրականացնում։ Եվ հիմա տեսեք, նորից նույն խնդիրն է։ Ներքին գործերի նախարարությունը մենք հսկայական բարեփոխումներ քրեական ոստիկանություն, համայնքային ոստիկանություն, եւ շարունակ մյուս կառույցները, քննչական մարմինները, հիմա այս ամբողջի մեջ շատ կարեւոր է թե իրենք այդ բարեփոխումների արդյունքում ոնց են կառավարում այդ ինստիտուտները, որպեսզի սկսած թաղային, թաղերի դրող մթնոլորտից մինչև ընտանիք, տեսեք, ընտանեկան բռնությունների մասին են խոսում, հոգեբանության մասին են խոսում, ամեն ինչի մեջ կա հոգեբանություն։ Ցանկացած հանցագործություն առանց հոգեբանական խճանկարի ինքը հանցագործություն չի դառնում, որտեղ այդ մարդու մեջ չգիտես այդ պահին որն է գերիշխում, բայց հիմա զենքի արկայություն։ Մեռանք ասելով, այդ զենքը չի կարա անընդհատ մնա ինչ որ մարդկանց տանը ապօրինի ձևով։ Պետք է մեր ավտոմատական մարմինները զենքի խնդիրը լուծեն։ Տեսեք, զենքի մասին օրենք ընդունեցինք, մտածում ենք, որ այդ օրենքով ով օրինական իրավունք ունենա զանը զենք պահելու, դա զենք երբեք չի կարա, այ օրինական զենքը չի կարակում։ Բայց անօրինական զենքերի հսկայական ցավալ կա, որտեղ 44 օրյա պատերազմը այդքան հետ վաղ ժամանակում չի որ ավարտվել, այդ զենքերի հսկայական կորուստ ունենք, բայց դա ամենօրյա մեր նպատակների մեջ պետք է ներառվի, ապօրինի զենք պարզապես պետք է չլինի։ Մի այսպիսի փորձել ասեմ, կարող ասա շատ օգտակար լինի, 90-ականներից հետո պատերազմում երբ որ զենքերը կորում, քաղաքական իշխանությունը ժամանակ որոշեց ապօրինի զենքը զենք ունեցողից առնի։ Փող առնեն, որ մարդիկ վերեն զենքը գոնե հանցագործություն միջև դառնալը առանց քրեական գործի պետությունը ինքը առնում էր եւ գնում էր զինված ուժերը, որը էլի շատ լավ է։ Ուզում եմ ասեմ, որ այո, մտահոգիչ իրավիճակ է, որովհետեւ երբ որ մի քանի օր իրար հետևից կարող չի դանակահարումը թե կրակոցը, կրակոցը ավելի վատ, հասարակության մեջ անվստահության այսպես էլեմենտ առաջանում երկրում անվտանգ ապրելու, որովհետև այսօր մեր երկրի գրավչությունը նաև կախված է նրան, որ մեր երկիրը համարվում է անվտանգ երկրներից մեկը։ Դրա համար տուրիզմը զարգանում է, փողոցում անվտանգ քայլում են, աղջիկ ունեցողները շատ չեն մտահոգվում։ Բայց մարդը, եթե կրակես, կարող է գնդակը կողքինին ոչ միայն վնասի, այլ կյանք խլի։ Հիմա բացի դատախազությունից, պարոն Քոչարյան, այլ մարմիններում պաշտոնանկություններ չպիտի լինեն, պաշտոնանկություն, նայեք, պաշտոնանկությունը որպես վերջնարդյունք, եթե տեսնում են, որ լուծումները չի տրվում եւ համապատասխան ղեկավարը չի կարողանում իրավիճակի թելադրանքից ելնելով համապատասխան կառույցը այնպեսի վիճակի բերի, որպեսզի էֆեկտիվ լինի իրենց արժեք դրված քաղաքական խնդիրը, քաղաքական խնդիրը պայքար անօրինականության եւ հացավորության դեմ։ Պետք է ուրեմն Եվ ինչ եմ ասում, դատախազական վերահսկողությունը շատ կարևոր է, որովհետև հիմնական վերլուծությունները այսպես թե այնպես հավաքվում են դատախազության կառույցին։ Պարոն Քոչարյան, դուք իրավաբան մարմիններից ուղղությունը տանում եք դատախազության, բայց ոչ չէ։ Ես դատախազության մասին չեմ խոսում, որ կոմոդ արդյոք։ Չէ, ուղղակի գիտեք ինչն է այստեղ։ Ես ասում եմ, մարմինները մեկը մյուսի վրա է գցում, պարոն Քոչարյան, ասում են ոստիկանություն թող գնա կախի, քննչականը լավ չի աշխատել մեղադրանքի։ Դու էլի խառնեցիր։ Դատախազություն, որ ասում եմ, պատական չեմ ասում, որովհետև դա այն կառույցն է, որը իրավասու է
այդ վերահսկողությունը իրականացնել։ Նաև մենք խորհրդարական վերահսկողություն ենք։ Դա էլ պետք է անընդհատ օգտագործես, բայց բուրգի վերևում, երբ որ մենք ընտրել ենք այդ մարմնի ղեկավարին, այդ մարմնի արժեք դրված խնդիրը դա է։ Ընդ որում նախկինում դատախազությունը մեծ լիազորություններ ուներ, քննչական մարմին ուներ ձեռքի տակ։ Հիմա դա չկա, բայց դրանով իր ֆունկցիոնալ խնդիրների ծավալը չի պակասում։ Ես նորից եմ ասում, որ բոլոր մարմինները պետքա սկոպիտ ասած հավեսով աշխատեն, որովհետև անվտանգությունը բոլորիս վերաբերվում է, սկսած տրանսպորտի հետ կապված խնդիրներից, պատահարներից, որովհետև դու չգիտես վաղ այդ տրանսպորտի մեջ ես լինելու, թե փողոցում ես լինելու, եւ քո վրայով ինչ-որ մեկ անցել է։